Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Գեղամյան, դուք բարբերաբար բարձրաձայնում եք, գրում եք, հա, թե Թուրքիայում ինչպես են արձագանքում սրբազան շարժմանը, այսօր էլ գրեցիք, որ թուրք լրագրողը նույնիսկ կոչ է անում, որ Հայաստանի ղեկավարին պետք է պաշտպանեն թուրքերը, նաև Ադրբեջանում են նման հայտարարություններ հնչում, դա ինչի մասին է խոսում, որ մտավախություն ունեն նաև Թուրքիայում, Ադրբեջանում? Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նմանատիպ հայտարարություններ, այսինքն Հայաստանի դեֆակտո իշխանությանը աջակցելու մասին պատրաստակամության եւ ուրեմն աջակցության կոչերը հնչում են բարբերաբար, այսինքն նրանք մեկ դեպք չէ, երկու դեպք չէ, երեք դեպք չէ, այլ անդադար են հնչում, հատկապես վերջին օրերին, ինչքան շարժումը թափ է առնում, կարող ենք ասել, որ սա արդեն հստակ որոշակի քաղաքական գիտակցության արդյունք է Թուրքիայում եւ Ադրբեջանում, եւ այդ երկու ուրեմն երկրներում էլ կա ընկալում, որ եթե Հայաստանում լինի իշխանապողություն եւ իշխանությունը նորից վերադառնա ազգային ուժերի ձեռքը, ապա այս պարագայում խնդիր է լինելու իրենց համար տարածաշրջանային իրենց շահերը սպասարկելու առումով, այսինքն Թուրքիան եւ Ադրբեջանը զրկվելու են այն հնարավորություններից, որը այս պայն իրենց համար կա, որովհետեւ չկա հայկական կողմի դիմադրություն, եւ այդ հնարավորությունը թույլ է տալիս Թուրքիային եւ Ադրբեջանի տարածաշրջանում դառնալ գերակա ուժ։ Փաստացի մենք տեսնում ենք այն մտավախությունը, որ սա կարող է ավարտվել իշխանապողությամբ։ Դրանից է կարելի ենթադրել, որ սրբազան շարժումը Բաքրասրբազանի առաջնորդությամբ ճիշտ ուղով է գնում։ Ընդհանրապես, եթե Հայաստանի քաղաքական իրադարձություններին արձագանքում են Թուրքիայում եւ Ադրբեջանում բացասական եւ ասում են, որ սա խնդիր է, մենք պետք է ամեն գնով աջակցենք իշխանությանը, լինելով երկու պետություն, որոնք բաց այդ ճշտամական են, դժվար է ուրեմն չհամաձայնվել, որ բնականաբար դա Թուրքիայի դեմ է եւ Հայաստանի նպաստում է Հայաստանի շահերի սպասել։